այսօր ուզեցի հայրամյակը ձիրեններ սորմեզի համար նոր աշխատանքի ես կսկնել, բադրաստել սության տեսմը նվիրված մշակութային ձեղասպանության, որ անալուն մեծ կարևորություն, կանի ժողովրդի մաբակությունը և ավանդություններում հավակի գորուստը, նաև հալավերի ծանրացնել ձեղասպանության ոչերը. Այսօր մեծ թիվով Գերեզ Մոխամեդն է եղել, Գերեզ Մոխամեդ, ոս աշխատողներ և Հուսեն Պապակյան մեծ թիվով հայրենագիտներ ներկայացան, դպավորիչ երևումներ, շնորհակալություն հայտնեցին մեզի օժանդակող Բարոն Անդրուլակիսին, և որ Գերեզ Մոխան Հունաստանել, որ ինքը հյուրասիրեց այսօրվա միջոցառումը. Մեր միջոցառման հիմնական տեղակայությունը ունեցող պատրաստության հերինը ղեկավարեց նաև այսօրվա Երևան, փորձագետներս Պետոն Աշխենը. Մեծ աշխատանքներին շնորհակալ եմ իրենց և նաև մաղթեմ, որ հաջորդ մեր ձեռնարկներն այսօրվա նման հաջողվեն։